Հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի փաթեթում մենք կայացրել ենք որոշում Երևանի ավական ու հերթական ընտրությունների օր նշանակելու մասին եւ ընտրությունները տեղի կունենան 2023 թվականի սեպտեմբերի 17-ին։ Սեպտեմբերի 17-ին տեղի կունենան եւ կառավարության խնդիրն է ապահովել ընտրությունների, այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովների ընտրական մարմիններին աջակցել ընտրությունների պատշաճ ապահովման գործում եւ ապահովել ընտրությունների ազատությունը, արդարությունը, թափանցիկությունը եւ բացառել ընտրությունների ընտրություններում քաղաքացիների կամքի ձևախեղման եւ ձևափոխման ցանկացած դրսեւորում։